ասենք անձը ինձ դիմել եւ մատրիցան ես իրա նայում եմ, հա, հաշվարկում եմ տարոքարտերով եւ եթե այս մարդու մոտ խոսքի օրինակ եմ բերում վախերի, բարդույթների քարտեզն է, հա, այսինքն դիրքը 4-րդն է, ինչ կարա լինի այս մարդու մոտ խոսքի օրինակ եմ բերում օրինակ եթե հիմար քարտն է, հա, 22-րդ արկանը, այսինքն 0, 3-րդ արկանը, ինչի մասին կարող է խոսել այս մարդուց, որ վաղ մանկության տարիներին այս անձը ծնունդից, այսինքն 7-ից 8 տարեկանում տեղի ունեցած խնդիրներ էին ինչ եղել է իր կյանքում, դա կարող է կապված ունենա դպրոցի հետ, ծնունդից մինչև ստեղ դպրոցի սկիզբն է, հա, ապրած իր իրադարձությունները։ Շատ հաճախ դա կարող է վերաբերվել այդպիսի իրավիճակների, որոնք մենք չենք հիշում, հա, կամ մարդը չի հիշում։ Եվ դիմանկարը այստեղ մեզ մարդու հնարավորություն է տալիս ստվերներից դուրս բերել ենթագիտակցության մեջ խորը թաքնված տարբեր խնդիրներ, եւ այս քարտը նաեւ մատնանշում է մեզանից յուրաքանչյուրի ներսում ապրող ներքին երեխա է, անկախ նրանից մենք 0 ենք, հա, թե 60 տարեկան մինչև, բայց դա կապ չունի, դու ծնվել ես այսինչ թվին եւ քո թիվը խոսքի 22-րդ կարտն է, դուրակը։ Դա փաստ է եւ մենք հաճախ անտեսում ենք այդ խնդիրները կամ նրա խնդիրները դուք կարող եք անտեսել, քանի որ ժամանակ չեք հատկացնում լսելու այդ փոքրիկ անօգնական ձայնին, որը պարբերաբար կարող է փորձել ձեզ հաղորդակցել ձեր կարիքները։ Հետևաբար քարտը նաև կարող է ցույց տալ այստեղ ինչ որ ինքնաբուխ արտահայտման հետ կապված խնդիրներ մարդու մոտ, զվարճանքի պակաս կարող է լինի կամ վախեցնող նույնիսկ վտանգավոր զվարճանքի հակման մասին։ Ասենք թե եթե 2 քարտն է, հա, քահանան, վախերից ինչ կարող է ասել, սա տեղեկացնում է նրա մոր հետ կապը հարաբերություններում առաջացնող խնդիրների եւ անձի հոգեբանության վրա եւ նրա կործանարար ազդեցության մասին։ Սա նաեւ կարող է լինել ավտորիտար մայր, բայց նաեւ չափազանց զիջող, որ երեխային խնամելու փոխարեն միգուցե հաճոյանում է նրանց, հա։ Շատ մշակույթներում ծնողների նկատմամբ հարգանքը այստեղ համարվում է երեխայի հիմնական պարտականությունը, հա։ Այնուամենայնիվ, այստեղ մարդ կարող է իր մայրիկ հետ հարաբերություններում այն ինչ տարել է, հարցեր լինեն, հա, ամեն ինչ կախված է մոր